Բարի լույս, բարի առավոտ, արթնացեք, ողջունում ենք ձեզ, Սա ATV-ն է, առաջին ծրագիրն է, ինչպես միշտ, 27-ից ուրբաթ, 9:50, մենք ուղիղ եթերում ենք, հատուկ ձեր համար, ամեն ինչ անում ենք, որպեսզի դուք արթնանաք, կամ ամեն ինչ անում ենք, որպեսզի դուք քնեք. Ես դա եմ անում, այո, քնեք, հանգստացեք, վայելեք. Նամանամոտ, եղանակն այնպիսին է, որ սենց աշուն, նայում ես, պատոնսը սպացում ես, վարակույրը քաշում ես, տեսնում ես դեղին տերևներ, երեխաները գնում են դասի, բոլորը գնում են աշխատանքի, իսկ դու պարկած ես անկողնում, դու վայելում ես, որովհետև քեզ պետք չի գնան աշխատանքի։ Երեխաները չեն գնում դասի, քանի որ արտակուրտ են, դերերը եղնել են, բայց արդեն արթնանալու ժամն է։ Այո, բայց ասեք, այդ եղանակը ստիպում է քնել, տաք թե ըմպել, պարկել հեռուստացույցի առաջ, մի լավ կինո դիտել, բայց իհարկե առաջին ծրագիրը դիտելուց հետո։ Մի խոսքով բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս, սարգելի հեռուստատողներ։ Իհարկե աշուն է, հոկտեմբերն է, արդեն հոկտեմբերի վերջը կարելի ասել, հոկտեմբերը ավարտվում է, շուտով լինելու է քաղցր նոյեմբերը, ինչպես արդեն տարածված արտահայտություն կա, սլատկի նոյեմբեր, ֆիլմը դիտել եք, գիտեք։ Այո։ Կխնդրեմ մի քիչ տենց բացեք ճակատները, ինչի են տենց ասում սլատկի։ Հենց ֆիլմից։ Հենց ֆիլմի պաուզը։ Ֆիլմը շատ հայտնի է, շատ տարածված, իհարկե մի փոքր տխուր նոտայով է ֆիլմը, եթե չես դիտել, կարող ես այս եղանակին դիտվում է։ Այդ ժամանակ լինք բանալի, սիրեցին, սիրարվեցին, դավաճանեցին, նախապեցին, ասցին, ահա։ Չենք բացի ճակերտները, բայց մի փոքր ռոմանտիկ է։ Ես գնամ սլատկի դիգաբեր գնամ ավելը։ Սլատկի դիգաբ, դե հոկտեմբերին ինչ անուն կտաս։ Այ հոկտեմբեր նիպանյատնի դիգաբեր։ Ահա որովհետև սեպտեմբերից հետո։ Անհասկանալի հոկտեմբեր։ Սեպտեմբերից հետո ինչ որ անհասկանալի, իմ համար, չգիտեմ, կոմոր ոնց անայի, թե բայլիս։ Բայլոս ելի հերոստադիտող, իմ շատ ելի գործընկերներ։ Նախ ուզում եմ ասել, որ կարճատև հանգիստս վայելելուց հետո վերադարձել եմ էներգիայի մեծ պաշարով եւ ուզում եմ, որ այդ էներգիան փոխանցի ձեզ եւ ձեր։ Ես ամրան սիրահար եմ։ Ամրան ծնունդը։ Այո, արևային մարդ եմ, իմ տեսակով սիրում եմ արև ջերմություն, բայց այս տարի աշունը բավականին տաք էր հոկտեմբերը։ Չեն կարող շղթել այդ փաստը։ Այո, դիմիջը հոկտեմբերի 26-ը վատ չէ։ Ես հիշում եմ անցած տարի բավականին անձրևոտ էր արդեն հոկտեմբերի 5-ից հետո, բայց այս տարի բավականին տաք աշուն ունեցանք, դեռ ունենք, կարծում նոյեմբերն էլ կարդարացնի իրան, հուսանք։ Այո, Աստված։ Հուսանք եւ սպասենք։ Այո, Աստված խղճում սիրում եմ ես, շատ ցուրտի անում, որպեսզի մեր կոմունալները շատ բարձր չլինեն, շատ ճոճանենք, կհասցնենք բոլբոլ վճարել, այնպես որ բոլբոլ վճարել եւ չտականալ ամենակարևորը։ Այո, կապես բան համաձայնեմ, բայց իհարկե պետք չէ այդ ջերմությունը մանգալ միայն, չգիտեմ, ջերուցման, գազի կացանների կամ չգիտեմ, տակ։ Ջերմությունը պետք է կրենք մեր ներսում։ Այո, յուրաքանչյուրս պետք է այդ ջերմությունը ստեղծենք։ Հետո ասում ես ռոմանտիկ բաներ չես սիրում, տեսնում ես ինչ ռոմանտիկ բաներից ես սիրում։ Սլատկի ATV-ն է, սլատկի ATV-ը, տեսնում ես, պետք է նայես անպայման ֆիլմը։ Հիմա ասեք, եթե մենք ցենք շատ ինչ-որ բացասական, ցենք սարա հայացքներ ունենք, ասենք բարի լույս, բարի առավոտ, ողջունում մենք ձեզ, Սա ATV-ն է, մարդիկ միանգամից կփոխեին TV-ին եւ մենք էլ իրարից ցենց ինչ-որ կսարենք, չէ՞։ Մենք զգում ենք այդ ջերմությունը։ Շատ վատ կլիներ, Կարին։ Ահա որ վատ կլիներ։ Իսկ մեր մոտ վատ չի լինում, որովհետև նորից եմ գրկնում, Սա ATV-ն է, ես մեկ անգամ ողջունում ենք ձեզ, մնացեք մեզ հետ, շատ հագեցած հետաքրքիր եթեր ենք ունենալու, շատ կարևոր հյուրեր են լինելու, շատ կարևոր թեմաների շուրջ ենք խոսելու եւ իհարկե ունենալու ենք ինչպես միշտ համեղ դեռ չգիտենք։ Նախաճաշ, համեղ նախաճաշ ենք ունենալու։ Կարեն, ի դեպ անցած անգամ բոլորը շատ հավանեցին լավաշով պատրաստված նախաճաշը, ռոլը։ Ահա, ես այսօր որոշել եմ շարունակել այդ թեման եւ մեկ այլ տարբերակ եմ առաջարկելու մեր հեռուստադիտողներին բոլորիս։ Անցած անգամ, եթե հիշում եք, սմբուկով էր եւ խոզապուխտով, այս անգամ այլ բաղադրիչներով, բայց ամենակարևորը մեր հայկական լավաշով, այնպես որ էլի շատ հեշտ, շատ արագ պատրաստվող է, հարգելի հեռուստադիտողներ, եւ ամենակարևորը այսպես բազմազան բաղադրիչ տոմս կարող եք ունենալ ձեր առօրյայում նախաճաշի համար։ Մնացեք մեզ հետ եւ սիրով ընթացքը ձեզ կցուցադրեմ։ Շատ լավ, ես անհապես սպասում եմ։ Բայց միշտ եկեք դիտենք, կխնդրենք մեր ռեժիսորին ընտրել մեր երկացակից, մեր playlist-ից մի լավ, բարի, իմ սրտով, գժական, դրական, թույն ճաշակով տեսահոլովակ։ Լսենք լավ երաժշտություն, արթնանանք եւ շարունակենք։ Հետաքրքիր զրույցից հետո իհարկե շարունակվում է առաջին ծրագիրը ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ես արդեն խոհանոցում եմ, որովհետև այս ընթացքում բացակայել էի խոհանոցից։ Մի քիչ հանգստացա, վերադարձա, որպեսզի ավելի լավ ուժերով պատրաստեմ այսօրվա նախաճաշը, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր միասին պատրաստում ենք լավաշով նախաճաշ, ինչի համար մեզ անհրաժեշտ է չկտրված ամբողջական լավաշ, վարունգ, սամիթ, լոլիկ, պղպեղ, ինչ մոտ կանաչ է, ձեզ մոտ կարող է լինել կարմիր, ցանկացած գույնի,
Անհրաժեշտ է նաև հազարի տերևներ, հալվող պանիր և հավկիտ։ Հավկիտը շատ լավ պետք է խաշել, ինձ մոտ արդեն խաշված է, և ես պատրաստվում եմ այն ազատել կեղևից, իսկ կեղևից որպիսի լավ և հեշտ ազատվել, այն պետք է պարզապես սառը ջրով լվանալ խաշելուց հետո։ Ինձ հիմա անհրաժեշտ է նաև ափսե, որտեղ կտնեմ հավկիտը, ահա, և իհարկե նաև քերիչ, որով, ինչպես նախապես նշել եմ, պետք է անցկացնել հավկիտը։ Երկրորդը ևս մաքրում եմ, հետո արդեն սկսենք քերիչով անցկացնել։ Ահա, բանջարեղենը երկարավուն տարբերակներով կտրատում ենք, լոլիկը կիսալուսնաձև, կանաչին էլ ես մանր եմ կտրատում, դուք ինչպես որ ծանկանում եք։ Շատ հեշ, շատ արագ, հիմա քերիչով կանցկացնենք ձուն, մի փոքր ձուն դեր տաք է, կթողնենք որպիսի սարչի, շերտերի հերթականությունն է այստեղ մի փոքր կարևոր, հարգելի հեռուստադիտողներ, լավաշի վրա առաջին շերտը լինելու է հալվող պանիրը, իսկ հալվող պանիրի վրա արդեն իր ուրույն տեղը կգտնի հավկիթը, որ արդեն խաշված է և ինչպես նկատում եք, նաև քերիչով անցկացված, ահա, մի փոքր էլ մանրացնեմ։ Իդեպ հաղորդման հենց սկզբում մենք զրուցում էինք հոկտեմբեր ամսից և արդեն զարմացել ենք, որ հոկտեմբերը ևս իր ավարտին է մոտենում, շուտով նոյեմբերն է, հոկտեմբերի վերջին շատերը հատկապես Ամերիկայում, բայց վերջին տարիներին նաև Հայաստանում պատրաստում են Halloween կոչվող տոնին, ես ինքս չեմ նշում այդ տոնը, չգիտեմ, բայց շատերը շատ անհամբերությամբ, հատկապես երեխաները, ովքեր դեռ տոնի խորուրդ այսպես խորքային չգիտեն, պատրաստ շատ սիրում են, սպասում են այդ տոնին, որտեվ իրենց հետաքրքիր է այդ դդումները, դդումների մեջ վառվող կրակները, այդ միստիկան, այդ կերպարները, որոնք շատ հաճախ շատ վախենալու են, օրինակ ինձ համար, բայց երեխաների համար շատ զվարճալի են, մի խոսքով պատրաստվում են նաև հոկտեմբերի վերջին 30-ին, թե 31-ին նշվում է հենց Halloween, այսպես են ամերիկացիները ասում, իդեպ այդ օրը Halloween տոնի համար Միացյալ Նահանգներում ծախսվում է շատ-շատ գումար, եթե չեմ սխալվում, 7 միլիարդ, և սա համարվում է, որ Սուրբ Ծննդյան տոնից հետո, Christmas-ից հետո երկրորդ ամենածախսատար տոներից մեկն է։ Եվ ինչպես տեղյակ եք, այս տոնին նաև քաղցրավենիք և կոնֆետներ են բաշխվում և նշվում է, որ Միացյալ Նահանգների քաղցրեղեն արտադրող ընկերությունները 2 միլիարդի շահույթ են ունենում ամեն տարի այս տոնին։ Նաև այն փաստորեն եկամուտ է բերում, ինչու ոչ տոնը նշելուց բացի։ Ահա, տոնի հետ կապված խոսակցությունները շարունակելով ինձ մոտեցավ իմ գործընկերուհին Անահիտը, Անահիտ Halloween տոնի մասին է զրուցում, հոկտեմբերի վերջը նշվում է։ Ես չեմ սիրում այդ տոնը, մի անգամից ասա։ Ես էլ նշեցի, որ ինքս երբևէ չեմ նշում, բայց շատերն են նշում, հատկապես Հայաստանում էլ վերջին տարիներին այդ օրը տարբեր ակումբներում փարթիներ են կազմակերպում, ժամանցային ինչ որ որպես իրադարձություն, բայց ես չեմ սիրում այդ տոնը, ինձ համար մի քիչ սատանայական նշանակություն ունեցող տոն է, այո, կան այդ վատ սարսափելի կերպարները, վահուկները, ինձ համար զվարճալի չէ, չգիտեմ։ Անահիտ, իսկ դու գիտես, որ նախկինում անգլերենով թարգմանաբար վհուկը նշանակել է իմաստուն կին, այսպիսի ավանդույթ կա, որ վհուկը իմաստուն կին է նշանակել, և ասում են, որ ավանդույթի համաձայն վհուկները ժողովներ էին ունենում պարբերաբար, պատկերացնում եմ, վհուկներով հավաքվել են, սրանք մի բան մտածել են, և ասում է, այդ հավաքներից մեկը, ժողովներից մեկն էլ հենց Halloween տոնի օրն է եղել, և շատ տարբեր ավանդույթներ կան բնականաբար այս տոնի հետ կապված, ամենակարևորներից մեկը, այսպես ասած, որ
այդ կոնֆետներով, քաղցրեղենով փորձում է սիրաշահել։ Այո, եւ երեխաները սիրում են։ Իմ կարծիքով երեխաները սիրում են տոնը, որովհետեւ նրանց հետաքրքիր են այդ սարսափելի կերպարները, որոնք նրանց համար զվարճալի են։ Ինձ համար սարսափելի, նրանց համար սարսափելի, նրանց համար զվարճալի, բավական։ Լավ, Halloween-ից անցում կատարանք մեր խոհանոցին։ Ինչպես տեսնում ես, համեղ նախաճաշի համար արդեն պատրաստել եմ բանջարեղենը, հավքիթը, լավաշը եւ հալբող պանիրը, անպայման միասին վայելելու ենք։ Գունային գաման ուղղակի հրաշալի է։ Սիրուն է, չէ՞։ Շատ։ Իսկ այս պահին, հարգելի հեռուստադիտողները, առաջարկում եմ դիտենք այսօր լրատվականը լավ լուրերի ակնկալիքով, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ արդեն արթնացել եք։ Հեռուստացույցների առջև մեկ գավաթ սուրճով կամ թեյով դիտում եք առաջին ծրագիրը, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի հենց սկզբում, լավաշով նախաճաշի ևս մեկ տարբերակ եմ առաջարկելու։ Եթե դիտել եք առաջին ծրագիրը ամբողջ շաբաթվա ընթացքում, ապա նկատած կլինեք, որ լավաշով նախաճաշի մեկ այդ տարբերակ արդեն պատրաստել ենք, որտեղ սմբուկ եւ խոզապուխտեր օգտագործում հազարի տերևներ և հալված պանրի հետ միասին։ Այսօր մեկ այլ տարբերակ եմ ձեզ առաջարկելու սիրով, քանի որ արձագանքը մեծ էր և ես հասկացա, որ շատ հաճախ պետք է օգտագործել նմանատիպ նախաճաշեր մեր հայկական ամենահամեղ լավաշով։ Այս նախաճաշի պատրաստման համար մեզ բնականաբար անհրաժեշտ է լավաշ։ Այս դեպքում էլ ևս մեկ անգամ տեղեկացնեմ, որ լավաշը կտրած տարբերակով չպետք է լինի, այլ ամբողջական տարբերակով, որպեսզի կարողանանք հետո ռուլետի նման փաթաթել։ Նախաճաշի պատրաստման համար մեզ անհրաժեշտ է նաև հալեցրած պանիր, ինչպես նախորդ անգամ, անհրաժեշտ են բանջարեղեններ, ահա այսպիսի գեղեցիկ բանջարեղենի փունջ ունեմ այսօր իմ խոհանոցում, մասնավորապես անհրաժեշտ է լոլիկ, պղպեղ, բուլղարական կամ սովորական հայկական, ինչպես որ ցանկանում եք, գույնել դուք կարող եք ընտրել, ցանկացած գույնի կարմիր նարնջագույն դեղին կանաչ, այսօր ինձ մոտ կանաչն է, վարունգ է անհրաժեշտ, հազարի տերևներ և սամիթ։ Բացի այսքանից նաև անհրաժեշտ է հավկիթ, 2-3 հավկիթ, 2 հավկիթ ինձ մոտ արդեն այստեղ գազոջախին դրված խաշվում են, որովհետև մենք այն հետո քերիչով անցկացնելու ենք։ Այս ընթացքում պետք է կտրատել արդեն բանջարեղենը, ես կսկսեմ կտրատել հենց պղպեղը, երկար-երկար, ինչպես սովորաբար կտրատում ենք, հետո այս ամբողջը շատ հետաքրքիր ձևով դասավորելու ենք լավաշի վրա։ Ահա, կորիզները հեռացնում ենք։ Ահա, ավելորդ մասերը ևս առանձնացնում ենք և երկարավուն կտրատում ենք կանաչ պղպեղը, որի մեջ շատ-շատ վիտամիններ կան, վիտամինային կոմպլեքս կա, հատկապես վիտամին C, այնպես որ այս նախաճաշը շատ համեղ լինելուց բացի նաև շատ օգտակար է, որովհետև հիմնականում կանաչեղեն, բանջարեղեն է իր մեջ պարունակում, հավկիթ, էլի սպիտակուցներ, որոնք յուրաքանչյուրիս օրգանիզմին շատ անհրաժեշտ են և կարևոր։ Ահա, այս տարբերակով կտրատում եմ պղպեղը, շարունակեմ, երևի թե մեկ պղպեղը բավական կլինի, արդեն դուք աչքաչափով կարող եք ընտրել մթերքի քանակը, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև նայած թե քանի հոգու համար, քանի չափաբաժնով եք այն պատրաստում։ Կորիզներից հեռացնեմ, մաքրեմ պղպեղը և շարունակեմ։ Իդեպ հավկիթը պետք է շատ լավ խաշված լինի, որովհետև այն անցկացնելու ենք քերիչով, իսկ քերիչով անցկացնելու համար բնականաբար պետք է շատ պինդ խաշված լինի։ Եվ ընդհանրապես, հատկապես եթե երեխաներին եք սկսում նոր կերակրել հավկիթ, խորհուրդ է տրվում, որ այն գոնե 15 րոպե պետք է լավ եռա և շատ պինդ լինի, այս պարագայում նոր կերակրեք։ Ահա, պղպեղը պատրաստ է, կտրատեմ լոլիկը, լոլիկը կտրատելու եմ կիսալուսնաձև, բարակ-բարակ, որպեսզի հարմար լինի լավաշի մեջ փաթաթելը։ Գնալով ձմեռն է մոտենում և լոլիկներն էլ իրենց տեսքով արդեն ձմեռային են դառնում, կարծում եմ շատերը նկատել եք, որ տարբերվում են տարբեր սեզոնի լոլիկները,
ջերմոցայինները բնականաբար այլ տեսք եւ համ ունեն, հողից փոխվածները մեկ այլ։ Դե իհարկե ավելի համեղ են հենց թփից փոխված լոլիկները եւ բանջարեղենը, բայց ինչ արած, կան տարբեր եղանակներ եւ սեզոններ, որոնց բնորոշ են այս կամ այն բանջարեղենը, որոնց եւ միրգը եւ մնացած սեզոններին, եթե ցանկանում ենք օգտագործել, բնականաբար պետք է դիմել ջերմոցների օգնությանը։ Ահա, այսպես։ Կիսա լուսնաձև կտրատում ենք լոլիկը, եւս մեկը կարծում եմ ես կկտրատեմ եւ պղպեղն էլ կավելացնեմ, որպեսզի ավելի համեղ ստացվի։ Հետո արդեն հազարի տերևները։ Ահա։ Լավաշին դեռ ձեռք չենք տալիս, որովհետև այն մեզ անհրաժեշտ է ամբողջական տարբերակով, լավ կլինի բնականաբար, որ լավաշը լինի տվյալ օրվա թարմ, որպեսզի այն փաթաթելուց ռուլետի նման չճակճկի եւ ավելի հեշտ լինի։ Ահա։ Այս նախաճաշին, հարգելի հեռուստադիտողներ, դուք կարող եք ավելացնել նաև համեմունքներ, աղ, պղպեղ, սև պղպեղ, չգիտեմ, եթե նախընտրում եք կարմիր պղպեղ, նաև կարմիր պղպեղ, ձեր ցանկությամբ ըստ ճաշակի կարող եք այդ ամենը ավելացնել։ Հիմա արդեն սամիթի հերթն է, ինչքան շատ, այնքան ավելի համեղ, որովհետև կանաչիները միշտ ավելի համեղացնում են ցանկացած ուտեստ։ Ես ճիշտն ասած շատ խորն եմ կտրում արմատները, շատերը դեմ են սրան եւ ասում են, որ վիտամինները հիմնականում արմատային հատվածում են, բայց չգիտեմ, ինձ քանի որ ուտելուց ավելի հաճելի է, որ տերևների հատվածն է լինում, այնպես որ ես այս տարբերակով եմ միշտ անում, ցանկացած կանաչեղեն, լինի սամիթ, համեմ, ռեհան, թե մեկ այլ, այնպես որ եւ իհարկե սիրում եմ շատ մանր կտրատել կանաչեղենը, սոխը, կանաչեղենը եւ մնացածը, չգիտեմ, ինձ թվում է այդպես ավելի համեղ է ստացվում ուտեստները, աղցանները, նախաճաշերը եւ ցանկացած ուտեստ։ Ահա։ Սամիթն էլ շատ մանր, մանր կտրատում ենք։ Շատ հեշտ պատրաստվող նախաճաշ է, հարգելի հեռուստադիտողներ, քանի որ նման լավ արձագանք գտավ առաջին նախաճաշը լավաշով պատրաստված իմ կողմից, ես որոշեցի պարբերաբար լավաշով նախաճաշեր առաջարկել ձեզ եւ ինչու ոչ ինքս էլ տանը պատրաստել, որովհետեւ բացի նրանից, որ շատ համեղ է ստացվում, նաեւ շատ արագ է ստացվում։ Հատկապես բոլոր նրանք, ովքեր աշխատում են, շատ արագ պատրաստվող եւ համեղ պատրաստվող նախաճաշեր են նախընտրում։ Ահա։ Սամիթը եւս կտրատված է, կարծում եմ այսքանը բավական է։ Ես տեսնեմ ինչ վիճակում է այստեղ հավկիթը, դեռ չի երհում ջուրը, այնպես որ դեռ թողնում ենք մոտ 10-ից 15 րոպե պետք է եռահավկիթը, որ լինի շատ պինդ, քանի որ քերիչով անցկացնելու ենք։ Լավաշը բացելու ենք ամբողջությամբ, վրան ավելացնելու ենք, այսինքն քսելու ենք հալվող պանիրը ամբողջ երկայնքով, այնուհետև վրան ավելացնելու եմ արդեն քերած, քերիչով անցկացրած ձուն եւ շերտ-շերտ քսելու ենք դասավորել պղպեղը, լոլիկը եւ կանաչեղենը։ Բնականաբար վերջում արդեն ռուլետի տեսքով փաթաթելու ենք, կտրատելու եւ մատուցելու։ Մատուցում ենք յուրաքանչյուրս մեր ճաշակով, մեր ձևով, մեր նախընտրած կանաչեղենով կամ, չգիտեմ, այս սոուսներով, որը սիրում ենք։ Ես շատ սիրում եմ թթվասերով այս նախաճաշը մատուցել, իսկ եթե թթվասեր, հարգելի հեռուստադիտողներ, բնականաբար կաթենի, մեր հաղորդման գործընկերն է շուկայում նոր բրենդ Կաթենին, որը կարող եք ձեռք բերել
քաղաքի ցանկացած սուպերմարկետից, կաթնի շատ տարբերվում է նրանով, որ պատրաստված է Անարատ կաթնամթերքից, ծաղկաձորի անտառաշատ սարերից։ Այնպես որ ես կաթնի թթվասերով եմ մատուցելու այսօրվա նախաճաշը, որպեսզի այն ավելի համեղ դառնա, և խորհուրդ եմ տալիս նաև ձեզ այս նախաճաշը պատրաստելիս և ընդհանրապես ցանկացած ուտես, որտեղ պարունակվում է թթվասեր, մածուն, կաթ, անպայման պատրաստել կաթնի և հաստատ չեք փոշմանի, ձեռք բերեք մեր քաղաքի բոլոր սուպերմարկետներից, հարգելի հեռուստադիտողներ։ Ահա, ես Սամիթը տեղափոխում եմ մյուս կողմ, ինչպես նկատում եք, տախտակի վրայից բանջարեղենները չեմ հեռացնում, որ այս գունային գաման դուք էլ տեսնեք և ձեր աչքն էլ շոյի, ինչպես որ իմը, ընդհանրապես, երբ խոհանոցում գույները շատ են լինում, ավելի տրամադրություն եմ բարձրացնում և բարձր տրամադրությունից ելնելով էլ այդ ամեն ինչը փոխանցվում է ուտեստին և այն էլ ավելի համեղ է ստացվում։ Ես ինչպես նշեցի, պղպեղը քիչ է, այնպես որ ես երկրորդը կկտրատեմ, դուք կարող եք նաև օգտագործել կարմիր պղպեղ, տեղին, նարնջագույն, որը որ ցանկանում եք, ինձ մոտ այսօր կանաչի տարբեր երանգներն են, բաց կանաչ, որը մեր հայկական պղպեղն է, և բուլղարական պղպեղ, մուկ ավելի երանգով, նորից կորիզներից ազատվենք և նույն սկզբունքով շարունակենք կտրատել երկարավուն։ Ահա, որևէ բարդբան չկա, իսկ ձուն այստեղ բլբլթում է իմ ականջի տակ և ինձ հուշում է, որ շուտով ինքն էլ պատրաստ կլինի և անպայման իր ուրույն տեղը կգտնի մեր այսօրվա լավաշով նախաճաշում։ Ահա, եթե կլինեն մարդիկ, ովքեր, չգիտեմ, ընդհանրապես ձու չեն սիրում կամ չեն օգտագործում, կարող են պարզապես այդ մասը, այդ բաղադրիչը հանել և ձուն չքսել հալվող պանրի վրա, պարզապես հալվող պանրի վրա ավելացնել բանջարեղենը և նույն սկզբունքով փաթաթել ռուլետի տեսքով և կտրատել։ Ահա, հիմա հերթը վարունգինն է, ես անպայման կեղևազրկելու եմ վարունգը, մարդիկ կան, որ չեն կեղևազրկում, սա ևս ըստ ցանկության է, բայց նաև կան վարունգի տեսակներ, ինչպես ժողովուրդն է ասում, մատղաշկա և ավելի հաստ կեղևով, այնպես որ ես կարծում եմ, որ սա պետք է մաքրել։ Ահա, վարունգը ևս երկարավուն, ինչպես որ պղպեղն եմ կտրատել, հենց նույն սկզբունքով կկտրատեմ, պարզապես մեջ տեղից երկու մասի ենք բաժանում և երկար բարակ կտրատում ենք նաև վարունգը։ Կարծում եմ արդեն հասցրիք նկատել, որ այս նախաճաշում որև է վնասակար բան չկա, ընդհակառակը ամեն ինչ շատ վիտամիններով հարուստ է, որովհետև հիմնականում օգտագործվում է բանջարեղեն, իսկ բանջարեղենների մեջ յուրաքանչյուրս գիտենք, թե որքան շատ վիտամիններ կան, հատկապես պղպեղի մեջ, ամեն անգամ եթերների ժամանակ ես չեմ զլանում տեղեկացնել, թե ինչքան շատ հարուստ վիտամիններ ունի պղպեղը, հատկապես կանաչ պղպեղը, վիտամին C-ի մի ամբողջ պաշար, իսկ այն մեզ շատ անհրաժեշտ է հատկապես աշնանը դեպի ձմեր գնացող այս սեզոնին, որովհետև ցավոք այս անցումային շրջանում շատերի մոտ սկսում են արդեն հարբուխները, հարբուխների ժամանակը հատված է սկսվում, որից պետք է խուսափել։ Ահա, հեղները, որ ես աստի պետք կամ ես վարունգից վերցնեմ։ Անպայման, կարող։ Մեխատ, ոնց ես? Շատ լավ, դու ինչպես ես? Շատ լավ, մի անեկդոտով որոշեցի կամ կիսվեմ։ Բարձասնես մեր տրամադրությանը։ Պեսում ենք։ Որմեն, պես են զոկանչին հա Շնորհակալություն, Կարեն, զվարճացնելու համար մեզ, հուսով եմ նման անիկդոտներ, քո զոքանչ մայրիկի մոտ չես պատմում, կամ եթե պատմում էլ ես,
Aha, եկապ, եկապ, կարեն է գալիս է. Aha. Ավելացնեմ, քանի որ դուք շարունակեցիք թեման, իմ զոկան չի, իմ զոնկա չի, ինքը իմ ընկերն է. Ինքն է քեզ պատմել այդ անեկդոտը. Մենք դից այն դուտը պատում ենք, հա հի հի անում ենք իրար, այո, փեսաների մասին, զոկանջների մասին, բայց ինչ հետարքիր է, չէ, ասենք մի փեսա, մի օր մի վատ բան արել, տարածվել է փեսեկի վատանը, հետո մի հատ վատ զոկանջ, մի վատ բան արել, ու հիմա անգելա բոլոր զոկանջների անունները, այդ չի կարելի տես բաներ անել, էլի, հիմա այդ փեսա զոկանջ այդ հակամարտություն ինչ եք մտնում, մենք իրար սիրող, հարգող, մեկս մյուսով ապրող. Զոկաշիկ կարող ես ողջունել, բոլոր զոկաշերին։ Իմ զոկաշ իմ ընկերոջն եմ ողջունում, ինքը իմ լավ ընկերն է, իմ շատ սիրելի, եւ ողջունում բոլորի զոկաշներին։ Թող չասեն, առանձնացրեց, խոսած գնաց են կոմի վրա։ Բոլոր զոկաշ մայրիկներին, քիսուր մայրիկներին։ Տեսնես ինչ շահ է հետապնդում Կարենը այսօր։ Եթե ուզում եք զոկաշ մայրիկից որ այսքան սիրաշահում է, ահա, բայց լավ է ստացում, ապրես։ Շատ լավ է։ Լավ օրինակ էր։ Թեկուս եթերով, թեկուս։ Ամեն ինչ երեքի համար ենք։ Թեկուս ցուցադրական, բայց շատ լավ է։ Շնորհակալություն Կարեն։ Եթե ուզում մարդիկ որ ցուցադրական բաներ անում են, փորձում են ավելի լավը լինել, բայց երևի թե մեկ բան արդեն ես ուզում ստանաս այս ցուցադրականը Երևանում է, պարզապես։ Լավ գնացի համար, ահա։ Վերցրեց պղպեղը Կարենը, որովհետև լսեց իմ խորհուրդը, որ պղպեղի մեջ շատ վիտամիններ կան, եւ որոշեց իր առավոտը սկսել վիտամիններով։ Եվս մեկ անգամ արաքիշ եմ ինչ ենք պատրաստում բոլոր այն հերոստատիտողների համար, ովքեր միգուցե մինչ այս պահը զբաղված էին, չէին միացրել հերոստացույցը, այսօր հետաքրքիր նախաճաշ ենք պատրաստում լավաշով, որի համար անհրաժեշտ է ամբողջական լավաշ, անհրաժեշտ են վիտամիններով հարուստ բանջարեղեններ, վարունգ, լոլիկ, պղպեղ, տարբեր գույների, ինչ որ դուք նախընտրում եք, անհրաժեշտ է սամիթ եւ հազարի տերևներ։ Իհարկե նաեւ հավկիթ, ձու, որը խաշվում է, այն պետք է խաշել շատ լավ, որպեսզի հետո քերիչով անցկացնենք։ Անհրաժեշտ է նաեւ հալվող պանիր եւ կարող եք համեմունքներ ձեր ցանկությամբ պղպեղ, աղ ավելացնել։ Վերջում նաեւ այս ամենը դասավորելու ենք լավաշի վրա եւ ռուլետի տեսքով փաթաթելու, կտրատելու, մատուցելու մեր նախընտրած տարբերակով։ Այս պահին հարգելի հեռուստացիտողներ, դիտում ենք Գովաստ, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք առաջին ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Մենք վերադարձանք, խոհանոցում ենք, շարունակվում է առաջին ծրագիրը, մենք ունենք շատ լավ տրամադրություն, չնայած դրան, որ ցուրտ է եւ ես մրսում եմ, Անահիտ չես մրսում։ Ես նա մրսում։ Բայց քո այսպես բավականին տաք է, բայց ես ամեն դեպքում հասկանում։ Ես ոչինչ, առանց դրա մի կերպ կդիմանամ, չնայած արդեն ցուրտ է հարգելի հեռուստատեսողներ, տաք հագնվեք, մի խապտնվեք արևին, որովհետև հենց արևը մի փոքր հեռանում է, մի անգամից այդ ցուրտը զգում ենք եւ աշնան դեպի ձմեր գնացող ցուրտն է, պետք չէ հիվանդանալ, պետք է տաք հագնվել, ձեզ լավ նայել եւ իհարկե շատ վիտամիններ օգտագործել։ Այսօրվա իմ առաջարկած նախաճաշը վիտամիններով հարուստ է, որտեղ կան, որովհետև այստեղ կան շատ բանջարեղեն եւ հատկապես վարունգ, լոլիկ, պղպեղ, կանաչ, սամիթ, հազար եւ նախաճաշի պատրաստման համար նաեւ մեզ անհրաժեշտ է հավկիթ, որ արդեն խաշված եւ քերիչով անցկացված է եւ նաեւ իմ ամենասիրելի հալվող պանիր։ Ընդհանրապես պանիրի բոլոր տեսակները իմ ամենասիրելին են։ Եվ իհարկե գիտես անի, բայց պանիրը շատ է չաղացնում։ Դե, մեր համար մեկ թշնամին է։ Ինչ արած, հիմա դա է։ Մի կերպ կդիմանան, կարևոր ամեն ինչը ճիշտ չափապ, ոչ թե քիչ, այլ համապատասխան չափապ աշնով օգտագործել, որովհետև նույնիսկ ամենաօգտակար մթերքները չաշալու դեպքում, այո, կարող են ինչ-որ վնաս որևէ օրգանիզմին տալ։ Ես կտրատել եմ արդեն բանջարեղենը, Անահի, շարունակել եմ կտրատել նաև վարունգի մի մասը եւ դեռ հազար ունեն կտրատելու, համեմելու այս ամենը, բայց ես այս պահին ունեմ մեծ ցանկություն նաև քեզ հետ զրուցելու։ Միշտ ունեմ մեծ ցանկություն քեզ հետ զրուցել։ Ինչ որ գործ ես անում, մի քիչ հոգնում ես, ասում ես՝ լավ, մի քիչ ընդմիջում անենք, զրուցենք, լավ ժամանակ անցկացնենք, հետո շարունակենք։ Այո։ Ինչի՞ զրուցենք, Անահի։ Խոսենք համասարաններից, իմ Սիրիանի, իդեպ հոկտեմբերի 26-ին 1636 թվականին հիմնադրվել է Հարվարդի համասարանը։ Օ՜։ Մեծագույն համասարաններից մեկը Անգլիայում։ Իդեպ դու որ համասարանում ես սովորել։ Ես սովորել եմ բակալավրը Երևանի պետական համալսարանի արվեստաբանության ֆակուլտետի արվեստաբանության բաժնում,
Հետո մագիստրատուրան շարունակել եմ գիտությունների ազգային ակադեմիայի լրագրության բաժնում, սովորել եմ նաև երգի թատրոնի հերոսա ռադիո հաղորդավարության բաժնում, բայց Հարվարդում ցավոք չեմ սովորել, միգուցե մի օր որոշեմ այնտեղ ասպիրանտուրանան։ Այո, ինչու ոչ, միշտ կարելի է սովորել, միշտ ժամանակ է սովորելու, միշտ սովորելու տեղ կա, միայն ցանկության հարց է։ Այո։ Իսկ դու, Անահիտ։ Ես սովորել եմ եւ ավարտել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի պատմության բաժինը, Կովկասագետ, այո, Կովկասագետ, երկրորդ հարկից ես դու։ Այո, ես երրորդից։ Կովկասագիտություն բաժինն է, պատմության ֆակուլտետի եւ մասնագիտությամբ Կովկասագետ ադրբեջանագետ եմ, նաեւ արդեն մագիստրոս, ընդհանրապես մնացել է մի քանի ամիս, որպեսզի թեզս պաշտպանեմ եւ ստանամ իմ կարմիր դիպլոմ։ Այդ առիթով մենք իհարկե շնորհավոր ենք քեզ, դու ելը կարծում եմ դատարկա ձեռն չես գա, եթեր եւ ես շատ ուրախ աղջիկ եմ, այո։ Եվ մենք միասին անպայման կնշենք քո կարմիր դիպլոմը, որը հետագայում երբեւե էլ չես տեսնելու, որովհետեւ պահում ես դարակի անկյուններից մեկում, նույնիսկ փոշին չես մաքրում։ Մանավանդել որ դու ընտրել ես այլ մասնագիտություն։ Այո, որովհետեւ հոգուն հարազատ մասնագիտությամբ պետք է զբաղվես։ Ես բնականաբար երգի հետ կապված սովորել եմ, վոկալ տարիներ շարունակ, բայց ես օրեցօր ավելի եմ համոզվում, որ ինձ համար բեմը, հեռուստատեսությունը երկու անգամ ավելի հոգեհարազատ է, քան օրինակ այն, որտեղ սովորեց մասնագիտություն, բայց ես շնորհակալ եմ այդ տարիներին, անկեղծ, համասարանական այդ տարիներին, որովհետև ստանում ես այլ գիտելիքներ պատմության հետ կապված, այսինքն դու սահմանափակ չես կոպիտ, ասած միայն գիտելիքներդ կամ մասնագիտությունը չեն վերաբերվում, այո, ստանում ես հենց համասարանում։ Եվ համասարանական գիտելիքը շատ կարևոր է ըստ իս ցանկացած մարդու կյանքում։ Միայն մտնել համասարանի պատերից ներս, շփվել դասախոսների հետ, այլն մարդան սև շենքի։ Ես ովքեր են դեռ սովորել են կփաստեն։ Շատ եմ սիրում այդ շենքը, այդ շենքի պատերը, այդ շենքի։ Ու հենց առաջին շենքը, այո, համասարանի սև շենքն է։ Սև շենքն է եղել։ Ինչի՞ գիտեմ, շատ սիրում։ Եվ բացի համասարանից, կրթությունից նաև շատ հիշվող է, եւ ես օրինակ շատ կարոտում եմ իմ ուսանողական տարիները, իմ ուսանողական տարիների ընկերներին, դասախոսներին, սիրով նրանց ողջունում եմ հիմա, եւ նույնն է այլ հաճույք է այդ տարիներին, նույնիսկ ամբողջ օրը, եթե հենց դասին նստած չես լինում, ինչու՞ չարաճճություններ ելենք, չի անում, որոշում ենք օրինակ առավոտյան, որ չենք գնալու առաջին ժամին, որոշել ենք գնանք ինչ-որ միտեղ սուրճ խմելու կամ նախաճաշելու, դրանք էլ հետո շատ հիշվում են, շատ տպավորվում են։ Իհարկե վերջում քնությունից առաջ բնականաբար այդ ամեն ինչը կրծում էինք, որպեսզի կարողանանք լավ արդյունք ունենալ, բայց իհարկե այդ ամենն էլ շատ հիշվող էր ընկերների հետ անցկացրած ժամանակը, որը կյանքում չի կրկնվում։ Այո, իրոք, երբ հարց են նոստալգիկ եւ այսպես հիշողությունների դիրք են կանգ, հարց են տալիս, ասում են օրինակ, երբ էլի առիթ կամ հնարավորություն ունենայիր ընտրելու մասնագիտություն, կփոխեիր համասարանը, ես կասեմ ոչ, որովհետեւ ես շատ սիրում եմ իմ բուհը, իմ ստացած կրթությունը, ամեն դեպքում վստահ եմ, որ օրից մի օր ինչ-որ տեղ ինձ պետք է գալու հաստատ, թե պատմության հետ կապված գիտելիքները, որովհետև մեր օրինակ տվյալ բաժնում անի, եթե հետաքրքիր է, կարող եմ երկու բառով ներկայացնել։ Իհարկե, շատ հետաքրքիր է։ Մենք Կովկասագիտություն բաժնում սովորում էինք տարբեր երկրների պատմություններ, այսինքն Թուրքիայի պատմություն, Վրաստանի պատմություն, Աղբանկի պատմություն եւ այլն, եւ շատ-շատ հետաքրքիր էր, շատ։ Բացի դրանից դե լեզուներն էինք ուսումնասիրում ամենասկզբում, առաջի կուրսում ընտրում ես կամ ադրբեջաներեն կամ վրացերեն, ես ընտրեցի ադրբեջաներենը, որտեղ ճշտամու լեզուն պետք է իմանալ։ Այո։ Հետո արդեն մագիստրատուրայում կար հնարավորություն ընտրելու վրացերեն լեզուն, ես մի քանի բան գիտեի վրացերենից, բայց հետ ողջունի վրացերեն։ Գամարջոբարո գորախար։ Գամարջոբարո գորախար։ Կարգատ, կարգատ։ Չգիտեմ, հետաքրքիր է շատ, ես սիրում եմ սովորել, սիրում եմ անդատ ինքնակրթվել, դու էլ ես շատ սիրում սովորել, ես դիտեմ։ Ես էլ եմ շատ սիրում սովորել, իսկ անընդհատ սովորելու բան կա, անիչի։ Իմ ուսանողները, աշակերտները, հա, սենց մեզ նայում են, անընդհատ սովորելու բան կա, ու իրոք այնքան գամ արջով։ Գամ արջով, դու սիրում ես սովորել։ Բարև ձեզ, ողջույն, խոսեք հայերեն, խոսեք Հայաստանից, հայերեն հայեցի, Հայաստան աշխարից, Հայաստանի մշակույթից, հայերից, հատաղանդավոր հայերից, եւ իհարկե համեղ, լավագույն, կարքին, ամենաթույն
հայկական ուտեսներից։ Էտել, բայց կաթից։ Կաթից։ Ես եկարիտից օգտվեմ, որովհետև այսօր դեռ չեմ հասցրել վայելել եւ որոշեցի Կարենը ավտոմատ ինձ հանեց։ Այո, մեկ գավաթ համեղ այս կաթից փորձել, որովհետև լավագույն կաթն ունի ընդամենը մեկ անուն, դա Կաթենին է։ Կրկնենք միասին անունը։ Կա, կա, թե, նի։ Կաթենի հարգելի հեռուստադիտողներ, իսկապես լավագույնը արդեն նոր է, բայց շուկայում նոր է, բայց արդեն հասցրել է ճանաչում ցարք բերել եւ մեր սիրելին։ Եվ ընդհանրապես, եթե մի բան գնում ես եւ համեղ է լինում, երկրորդ անգամ էլ ես նույնը ցանկանում գնել։ Սա շատ կարեւոր է, որակը։ Այնպես որ շոր համեղ կաթ, մի խոսքով ամեն ինչ եւ հիշեք, որ սա առաջնները պետք է ձեր երեխաներին, որովհետեւ ահռելի մեծ վիտամիններ կան եւ օգտակարությունը կաթի ուղղակի չեն կարող քննարկել եւ գոնե մեկ գավաթ կաթ դիպեք ձեր երեխաներին առավոտյան կամ գոնե օրվա մեջ մեկ անգամ առից ստեղծեք։ Կամ եթե կաթ չեն խմում, կարող են կակաո տարբերակով, որը ավելի հաճելի է։ Ամեն ինչ հնարավոր է անել, այո, կազմակերպ։ Կաթնաշորով կարելի է մալնայի մուրաբա կամ թարմ մրգեր, հատապտուղներ։ Մենք այսօր նախաճաշը վայելել ենք թթվասերով, որովհետեւ իսկապես շատ համեղ է ստացվում այս նախաճաշը։ Ես իրոք չեմ համբերում, Շնորհակալություն։ Կարենը խոհանոց է գալիս ինչ-որ մի բան վերադարձնելու եւ ուտելու կամ խմելու։ Բնական է, այդպես էլ պետք է լիներ։ Հոճեր օգնելու, չէ՞։ Չէ, Անայի։ Ես ինչի համար եմ, իմ սիրելի Անի, ես եկել եմ որպեսզի քնած այսօր օգնության այնքան էլ բան չկա։ Դու ամեն բան արել ես արդեն։ Հիմնականում գրեթե ամեն ինչ պատրաստ է, միայն պետք է արդեն լավաշի վրա շատ գեղեցիկ ձևով դասավորել այս ամենը, փաթաթել ռուլետի տեսքով եւ կտրատել ու մատուցել, ինչպես արդեն նշեցի, ես խեղդվեցի։ Ներողություն, նախորդ անգամվա ուտեստը ռուլետի տարբերակով, սմբուկով։ Եթե չեմ ասում, դետմիկով։ Դետմիկով էր, բայց իդեպ ես երբ տուն գնացի, մտածեցի, որ սմբուկով էլ շատ համեղ կլինի։ Սմբուկով էլ, այո, մի փոքր տապակել էին եւ ça հագեցնող իդեպ։ Այլ ընտրանք է, սա այլ ընտրանք է լավաշով նախաճաշերի, որոնք շատ հեշտ են պատրաստում, շատ համեղ են, շատ վիտամիններով հարուստ են։ Այսպես շերջերտ կարող ես տանել, եթե ժամանակ ունենաս ինքդ էլ պատրաստել։ Ինչքան կարևոր է, Սելյանի, դու ներկայացում ես այն բաղադրատոմսերը, որի համար օրինակ շատ ինչ որ գումար հարկավոր չի ու ցանկացածի սառնարանում այսպես կարող են բացել եւ այսինքն եթե նույնիսկ լինեն մթերքներ, որոնք տվյալ պահին ինչ որ մեկի սառնարանում չկա, օրինակ ինձ մոտ ամեն օր չէ որ հալվող պանիր կա։ Բայց երբ ես արդեն տրամադրված եմ լինում, որ պետք է պատրաստեմ այս ուտեստը, ինչ որ միտեղ լսում եմ ինչ որ խոհանոցային հաղորդման կամ ինչ որ ֆուտբոլոգերի կողմից է ներկայացում, ես անպայման, եթե ինձ դուր է գալիս, մի անգամից ֆիքսում եմ եւ հաջորդ անգամ գնումներ կատարելիս ներառում եմ նաեւ այն սնդամթերքը, որը անդրաժեշտ է տվյալ ուտեստը նախաճաշը, ճաշը պատրաստելու համար։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, այս պահի համար առաջարկում եմ դիտենք լավ տեսահոլովակ։ Իմ սիրելի հատվածը։ Որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։ Կանցնեն օրեր, տարիներ ու ես նորից կծնվեմ, բայց հիմա քանի որ արդեն ծնվել եմ, սիրով ողջունում եմ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում շարունակվում է առաջին ծրագիրը, ես շարունակում եմ խոհանոցում արարել։ Այսօր միասին պատրաստում ենք լավաշով շատ հետաքրքիր նախաճաշ, ամեն ինչ պատրաստ է, մնում է միայն այս ամենը շերջերտ լավաշի վրա ավելացնել։ Առաջինը ուրեմն հալվող պանիրն ենք կսում, մի փոքր դժվարությամբ, բայց ամբողջ պանիրը պետք է լավաշի երկայնքով քսել, հետո արդեն դրանք ավելացնենք հավ գիթը։ Ահա, ինչպես միշտ նշում եմ, ոչ մի կաթիլ պանիր չենք թողնում ապսեի մեջ, ահա, դանակի օգնությամբ տարածում ենք։ Իհարկե մի քիչ դժվար է ստացվում, հալվող պանիրը բավականին պինդ է, բայց այդքան էլ էական չէ այստեղ գեղեցկությունը, որովհետև վերջնական տեսքն է ամենակարևորը, գեղեցիկ լինելու։ Ահա, այստեղ ավելացնում եմ արդեն խաշած եւ քերիչով անցկացրած ձուն, որը ի դեպ ես մի փոքր համեմել եմ աղով,
Իդեպ բանջարեղենների վրա եւս ախ եւ սև պղպեղ եմ ավելացրել։ Ախ կարծում եմ բոլորս կավելացնենք սև պղպեղը ըստ ցանկության։ Ահա եւ հիմա սկսում ենք շերտ-շերտ լավաշի վրա տասավորել համեմունքները, այս կանաչեղենը եւ բանջարեղենը։ Այստեղ հազարի տերևներն են, այս ափսեն ինձ խանգարում է։ Հազարի տերևներ, հետո լոլիկ։ Ահա։ Իսկապես որ շատ գեղեցիկ է այս գունային համադրությունը։ Ահա։ Լոլիկի վրա եւս մի փոքր աղ ավելացնեմ։ Օ, այստեղ արդեն տաղավարի մուտքի մոտ հերթ է գոյացել նախաճաշի համար։ Մեր շատ սիրելի Նորայր Եղյանն է սպասում նախաճաշին, այնպես որ համեղ է, եթե նայել է եկել։ Հիմա ավելացնում ենք վարունգը։ Ահա։ Երբ ամեն ինչ կտրատված է, շատ հեշտ է լինում։ Ավելի արագ է ստացվում դասավորելը։ Ավելացնում եմ նաև սամիթը եւ վերջում նաև կտրատված պղպեղը։ Գունային շերտավորում է ստացվել մեր լավաշի վրա։ Հիմա ես փորձելու եմ շատ հասարակ շարժումներով այսպես ստանալ ռուլետի տեսք, ինչպես նախորդ անգամ։ Մի փոքր շատ է ինձ մոտ բանջարեղենը, հնարավոր է, որ կողքերից դուրս գա, բայց դրան մի նայեք, հարգելի հեռուստատեսող, ուշադրություն մի դարձրեք։ Ահա։ Այսպես։ Փաթաթված է մեր, կարծում եմ, համեղ նախաճաշը։ Մնում է միայն այն կտրատել եւ մատուցել։ Հիմա փորձեմ նոր տախտակ վերցնել։ Վերափոխեմ տախտակի վրա։ Ես մի փոքր էլ այսպես ավելի գեղեցիկ տեսք ձեռքերով կստանամ ու կկտրատեմ եւ արդեն վերջում կմատուցեմ, հարգելի հեռուստադիտողներ։ Այս պահին առաջարկում եմ դիտել ի՞նչ։ Ի՞նչ ենք դիտում։ Գովազդ ենք դիտում։ Այո։ Այո, մեր օպերատորը Արոն ինձ հուշեց, որ գովազդ ենք դիտում։ Դիտում ենք գովազդ, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք առաջին ծրագիրը։ Հարգելի հեռուստատեսողներ, ես խոհանոցում եմ, որպեսզի ձեզ ցուցադրեմ վերջնական տեսքը, թե ինչպես եմ մատուցել այսօրվա համեղ նախաճաշը, թեպետ արդեն ճաշի ժամն է, ժամը 12-ն է, երբ ցանկանում եք, երբ ձեզ հարմար է, կարող եք պատրաստել լավաշով այս հետաքրքիր համեղ եւ գեղեցիկ վիտամիններով հարուստ նախաճաշը, իսկ այս պահին շտապում եմ միանալ իմ ընկերներին։ Անի։ Ու էլի դատարկ ես գալիս։ Այո, մեր ռեժիսորը ասես կարող ես թողնել եւ մոտենալ ընկերներիդ։ Դե դուք ասեք շնորհակալությունը բարի գիշեր։ Կարեն էլի գնաց ուտելու։ Ես գնում եմ վերցնել։ Սիրո կասեք շնորհակալություն։ Բաժինը կթողնես, խնդրում եմ, Կարեն։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, այսօր ձեր երկու ժամը նորից մեզ հետ անցկացնելու համար։ Մենք ձեզ իսկապես շատ սիրում ենք, յուրաքանչյուրը սպասում ենք ATP հեռուստաընկերության առաջին ծրագրի ուղիղ եթերում։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Ես խորհուրդ եմ տալիս հաճախ գտնել ժպտալու առիթնել եւ իհարկե լավ լուրերով օր բոլորիս։ Եվ ինչպես նշել էի հաղորդման սկզբում, թեթևակի օրեն, կարճատև հանգիստ բնության գրկում կարող է մարդուն էներգիայի մեծ պաշար փոխանցել եւ ասելիքս այն է, որ ժամանակ մոտ եղեք բնությանը եւ ժպտացեք։ Ամեն ինչ ասեցիք, շնորհակալություն, թողեք հանգիստ հաճույք։ Լավ օր ձեզ։